Երևանի պետական կրկեսի շենքը վերանորոգվում է, ինչը լավ առիթ է շրջագայելու եւ ժպիտներ ապարգևելու նրանց, ում համար նման այցելությունները շատ ավելի սպասված են, ասում են դերասանները։ Երատոնին ընդառաջ շտապել են Արցախ, Բերձորից, Մարտակերտից եւ Շուշիից հետո ասկերանում են հյուրընկալվել։ Երեխաների կարոտը շատ են զգում, աշխատում ենք շատ շրջագայել այսպիսի վայրերում, որ երեխաներին շատ ուրախացնենք։ Երևանյան կրկեսի դերասանական խումբն Արցախում առաջին անգամ չէ, բայց միշտ էլ սպասված հյուր է։ Տարին առնվազն երկու այցելություն, մեկը մայրաքաղաքում ու շրջ կենտրոններում, մյուսը պաշտպանության բանակի զորամասերում, ամեն անգամ նոր ծրագրով ու նոր տրամադրությամբ։ Երբ որ գալիս ենք Լեռնային Ղարաբաղ, աշխատում ենք ամբողջ ծրագիրը փոփոխել, որպեսզի կրկնություն չլինի։ Շատ լիացած ծրագիր ենք ներկայացնում եւ բոլորը պրոֆեսիոնալ համարներ են, որտեղ աճպարարություն, ձեռնացություն, ծաղրացություն, էկվիլիբրիստիկա։ Իհարկե, այն հանդիսատեսի մեծ բավականություն պահեց, քանի որ երեխաները նման կարգի միջոցառումներ շատ քիչ են տեսնում։ Դրա համար նման կարգի միջոցառումները պահանջված են մեր Արցախում։ 10 դերասան ու անփոխարինելի կրկեսային ներկայացում ասկերանում։ Մարիամն Արցախում առաջին անգամ է, խմբի ամենակրտսեր անդամն է։ Գլխավոր նպատակն է, որքան հնարավոր է ուրախացնել հասակակիցներին։ Արդեն նաև Արցախից ստացած տպավորություններն է ամբողջացրել։ Բնությունը, օդը, երեխաները։ Այսքանով Երևանի պետական կրկեսի շրջագայությունը չի ավարտվում։ Նախատեսում են լինել Վանքում, Մարտունիում եւ Հադրութում։ Նարեկ Սահակյան, Արցախից, ժամը լրատվականի համար։